Աշխարհի մի շարք առաջատար բանկերի ֆինանսական հաստատությունների ղեկավարներ չեն մասնակցի Բաքվում կայանալիք COP29-ին, գրում է Financial Times-ը։ Ավելի վաղ, դեռ օգոստոսին, նաև Politico-ն էր գրել, բազմաթիվ ձեռնարկություններ նախընտրում են չմասնակցել Բաքվում կայանալիք COP29-ը համաժողովին կամ մասնակցել փոքր պատվիրակությամբ։ COP29-ը մասնագիտական շրջանակներում համարվում է ոչ շատ էական, միջանկյալ մի գործընթաց, որ պետք է շարունակվի ավելի հաջորդ համաժողովներում, օրինակ մեծ հույս է դրվում հաջորդ COP30-ի նկատմամբ, ընդունող կողմը Բրազիլիան է։ Որքան ժամկետները մոտենում են COP-ի արդեն անցկացման, այնքան ավելի միջազգային հանրության ուղղակի կամ անուղղակի խոսույթի մակարդակում ճնշումները Ադրբեջանի նկատմամբ մեծանում են, և Ադրբեջանը տեսնում ենք սկսում է նեղվել այդ ամենից, որտեղ եթե COP29-ին չմասնակցեն խոշոր պետություններ, դա անիմաստ է դառնում։ COP29-ի պես խոշոր եւ լուրջ գագաթնաժողով Բաքուն իր նորագույն պատմության ընթացքում առաջին անգամ է կազմակերպում։ 2023 թվականի դեկտեմբերին Դուբայում կայացած COP28 համաժողովին օրինակ մասնակցել է շուրջ 85,000 մարդ, այդ թվում պետությունների ու կառավարությունների ավելի քան 150 ղեկավար։ Ըստ տարբեր կանխատեսումների Բաքվի հավաքի հնարավոր մասնակիցների կազմը նույնքան տպավորիչ չի լինի։ COP29-ի կազմակերպիչները վերջերս հայտարարել են, ակնկալում են, որ մասնակիցների ընդհանուր թիվը կլինի մոտ 50,000. Դա չի ունենա միջազգային ներկայացվածության այն բարձր մակարդակը, որը կարող է այդ միջոցառմանը հաղորդել այն լեգիտիմությունը, որը կարող էր ենթադրել Ադրբեջանը։ Չլինեն պետության առաջնորդներ, չլինեն ղեկավարներ եւ այլն, որոնք օրակարգ ձևավորող են, լինեն ցավելի միջին մակարդակի, այսպես ասենք, ներկայացուցիչներ, որը կնշանակի, որ շատ պակաս կարևոր է դարձնում այդ միջոցառումը, եւ այստեղ այո, Ադրբեջանը չի կարողանա իր միջազգային վարկը դրանով բարձրացնել, բայց Ադրբեջանին շատ է պետք դա անել այսօր։ Մաքի միջոցառումը Բաքվում անցկացնելու որոշումը կայացվեց անցած դեկտեմբերին պաշտոնական Երևանի աջակցությամբ, որպես բարի կամք, ու ի պատասխանել Բաքուն համաձայնեց ազատ արձակել 32 հայ ռազմագերիներին։ Երբ որ այսօր ասում են Հայաստանի պատվիրակությունը մասնակցելու մասին, ես միշտ հարց եմ տալիս. անունը ինչ պետք է դնի Հայաստանի կառավարությունը, որ չմասնակցի։ Արամ Գաբրելյանը, որ տասնամյակներ շարունակ եղել է կլիմայի փոփոխության կոնվենցիայի ազգային համակարգողը եւ 20 անգամ մասնակցել է տարբեր երկրներում անցկացվող կոպերին, կարծում է, Հայաստանի Հանրապետությունը Բաքվի համաժողովին պետք է մասնակցի, այն էլ շատ մեծ պատվիրակությամբ, թե ինչու նախորդ տարիների փորձից է օրինակ բերում։ Փարիզում, երբ որ ընդունում էր Փարիզյան համաձայնագիրը, Ադրբեջանի կառավարության կողմից ծատվիրակությունը անընդհատ այդ բանակցային փաստաթղթերում մտցնում էր գաղափար, որ պետք է անպայման թե Փարիզյան համաձայնագրի տեքստում, թե ընդունված որոշումներում ակնարկվի օկուպացված տարածքներ դրույթը, եթե մենք չունենայինք բավական հմուտ պատվիրակություն, մենք կարող է պատահի վրիպեինք, չհետևեինք բավական չափով, իսկ դա արվում է այնպես, գիտեք, բանակցող կողմը կարող է մի ժամ առաջ հարցադրումը դնեն, եթե դու չես մասնակցում այդ բանակցային սեղան, կարող է դա եւ անցնի։ Այս անգամ Հայաստանի Հանրապետությունը պետք է ներկայանալի կազմով կարողանա ոչ միայն հակադարձել, այլև հարցեր բարձրացնել, որոնք գուցե քննարկման առարկա դառնան COP30-ին։ Կոնվենցիայի շրջանակներում ընդունված Փարիզյան համաձայնագրում բնիկ ժողովուրդների բանակցային հարթակ գոյություն ունի, եւ միշտ բնիկ ժողովուրդները խնդիր են դնում։ Օրինակ, մենք ժամանակին դրել ենք եզդիների եւ ասորիների խնդիրը, որ իրանք էլ որպես բնիկ ժողովուրդ, որոնք չունեն պետություն, ներկայանալ չեն կարող պաշտոնական պատվիրակություններով, իրենք այդ հարթակում կարող են իրենց շահերը պաշտպանել եւ պաշտպանում են իմիջիայլ։ Ուզում եմ ասեմ, որ ընդհանրապես այդ գործընթացներին կարևոր է մասնակցել եւ ճիշտ կազմով։ Օրդուխանյանը թեպետ տեսականորեն համամիտ է ոլորտի փորձագետի հետ, բայց քաղաքականապես դեմ Հայաստանի մասնակցությանը, քանի որ դա ըստ քաղաքագետի կնշանակի ընդունում ենք Ադրբեջանի մեր հետ հարաբերությունների կարգավորումը մերժելու օրակարգը։ Հայաստանը բազմաթիվ կառուցողական քայլեր արեց, որոնց ընդհանրաց չգնաց Ադրբեջանը։ Իսկ COP29-ից հետո Ադրբեջանը կդիմի ռազմական էսկալացիայի, թե ոչ, այսօր քննարկվող առաջնային հարցերից է։
կոպից հետո էլ են մնալու եվրոպական դիտորդները այդ հատվածներում, կոպից հետո էլ Իրանի դիրքորոշումը չի փոխվելու։ Սահմանազատման կանոնակարգը ստորագրված է։ Սրանք բոլորը կանխարգելիչ գործիքներ են։ Այսինքն նոր նախադրյալ Հայաստանի նկատմամբ ագրեսիա իրականացնելու Ադրբեջանի ձեռքերում ուղղակի հայտնվել չի կարող։ Քաղաքագետ Էմիլ Օրդուխանյանի դիտարկումն է՝ հաշվի առնելով Ադրբեջանի ժխտողական քաղաքականությունը թե ներքին խնդիրների, թե արտաքին հարաբերությունների առումով, նաև կարծում է։ Կոպից հետո այնպես չի, որ Հայաստանի աջակիցների թիվը պակասելու է։ Եթե Ադրբեջանը տապալեց կոպը, եւ կարծես թե բոլոր միտումները տանում են դրան, որ տապալել, որտեղ շատ կարևոր պետություններ կարող է եւ չմասնակցեն կամ ցածր ներկայացվածություն ունենան, դրանից հետո Հայաստանի աջակիցների թիվը ավելի մեծանալու է եւ աջակցությունն է Հայաստանին ավելի մեծանալու։ Երկշաբաթյա գագաթնաժողովը կազմակերպիչներն անվանել են կոպ ֆինանսական համաժողով, որտեղ շուրջ 200 երկիր քննարկելու է նոր համաշխարհային ֆինանսական նպատակը՝ աջակցելու զարգացող երկրներին, որոնք տարապում են կլիմայի փոփոխության ազդեցությունից։ Մասնագիտական շրջանակը, սակայն, կանխատեսում է, կարևոր որոշումները Բաքվում չեն ընդունվի։ Այստեղ եթե չեն ընդունվում այն որոշումները, որոնք նախատեսված են ընդունել, նրանք ասում են կոպ 30։ Շատերի մոտ այն կարծիքն է, որ Բաքուն այս գործընթացում ունի ինչ-որ առավելություն, նրա դերը ավելի շատ հարթակը ապահովելն է։ Իրանք պետք է նույնիսկ բանակցային գործընթացներում այդպեսի չգրվազորեն կա, իրանք պետք է ավելի զուսպ լինեն, քան են երկրները, որոնց իրանք հյուրընկալում են։ Ինքը առավելություն է ունենում PR-ի տեսակետից միայն։ Բայց Բաքուն PR-ի տեսանկյունից էլ չի հաջողել։ Բազմաթիվ միջազգային կազմակերպություններ պնդում են, Ադրբեջանի պես երկրում չէ, որ պետք է կանաչ ապագան քննարկել։ Ադրբեջանը կառավարում է դաժան բռնակալ Իլհամ Ալիևը, գրում է ամերիկյան առաջատար լրատվամիջոցներից The Washington Post-ը։ Հավելում, այդ հավաքը հյուրընկալելով Ալիևի ռեժիմը ցանկանում է բարելավել իր հեղինակությունը։ Թերթը նաև հիշեցնում է անցյալ տարի սեպտեմբերին Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի նաձավալ հարցակման մասին, շեշտում ադրբեջանական զինուժի գործողություններն են ստիպել հայերին լքել իրենց տները։ Հոկտեմբերի 3-ին Միացյալ Նահանգների 60 օրենսդիրներ նամակ հղեցին պետքարտուղար Էնթոնի Բլինքենին, կոչանելով ճնշում գործադրել բոլոր քաղբանտարկյալներին, պատանդներին եւ գերիներին, այդ թվում էթնիկ հայերին անհապաղ եւ անվերապահ ազատ արձակելու համար, ինչը Ադրբեջանի ղեկավարը եղկելի որակեց։ Մինչդեռ օրենսդիրների բարձրաձայնած մտահոգությունները շատ իրական են, Ադրբեջանում մարդու իրավունքների սարսափելի ոտնահարման վերաբերյալ փաստերը հիմնավորված են լայնածավալ լապացույցներով։ Ադրբեջանին կարծում եմ շանս էր տրվել, որպեսզի ինքը նույնիսկ այդ վեճից հետո, որը որ ուներ տևական, գնա կառուցողական ճանապարով եւ փորձի տարածաշրջանում խոչընդոտ այլևս չլինել։ Բայց այսօր մեր տարածաշրջանում, հարավային Կովկասում խոչընդոտ պետությունը ապա շրջափակման շարունակում է մնալ հենց Ադրբեջանը։ Amnesty International-ը հայտարարել է, Ադրբեջանի իշխանությունները պետք է անհապաղ վերջ տան COP29-ի գագաթնաշողովին ընդառաջ ընդդիմախոսների ցինիկ ձերբակալություններին։ Human Rights Watch-ի եւ Freedom House-ի հոկտեմբերի 8-ի հրապարակած 74 էջանոց զեկույցն էլ պատմում է. COP29-ը համաժողովից առաջ դաժան հարցակումների թիրախ են դարձել կառավարության քննադատները, անկախ խմբերը եւ զանգվածային լրատվամիջոցները։ Ադրբեջանի նկատմամբ միջազգային արձագանքները օբյեկտիվ արձագանքներ են։ Այո, Ադրբեջանում կան քաղաքական բանտարկյալներ, Ադրբեջանում կան բռնաճնշումներ քաղաքացիների նկատմամբ։ Չպակասող քաղբանտարկյալներ, փակ դպրոցներ, արգելված հարսանիքներ, Բաքուն այսպես է դիմավորում COP29-ը, չնայած օրորի ավելացող միջազգային հազանգերին։ Դեռ հուլիսից Բաքվի ռեստորաններում չեղարկվել են նոյեմբերին ծրագրված հարսանեկան արարողությունները, ադրբեջանական լրատվամիջոցներն են պատմել։ Համաժողովի մեկնարկի օրվանից նաև դպրոցներում դասեր չեն լինելու, բուհերում էլ այդ ընթացքում ուսուցումը լինելու է հեռավար։ Իրինամ Քրչյան, Սերյան Անտոնյան, Ռաֆիկ Սողոմոնյան եւ Դավիթ Դանիելյան, Կիրակնորյալ ուրեր։